Ամուլ Սարի անունը գիտեք, Ամուլ Սարի անունը փակված է, հա, որևէ մեկը իրավունք չունի Ամուլ Սարի անուն հնչեցնել։ Իսկ սա նշանակում է, որ ցանկացած մարդով Ամուլ Սարի մասին կասի, ունեմ ես էլ եմ կոչ անում, հենց հիմա էլ ասում եմ ոստիկաններն կարող են լսել։ Ամուլ Սարը Սարա մնալու, սա համարեք որ անհատական սենց ակցիա է, այս անգամ ուղղակի ավելի ողջամիտ են, եթե որոշել են հրահանգ են ստացել իրավապաշտպանին չտանել, որտեղ անցած անգամվա իրանց գործողությունը միջազգային ավելի շատ աղմուկ ստացա, որտեղ դա խայտառակություն էր ամբողջ աշխարհում ընդունված չի, չգիտեմ, օրենքով հանդես եկող իրավապաշտպան, չեմ ասում, հանցագործություն անարածներին չի կարելի ձեռք տալ, բայց օրինական գործողություններ իրավապաշտպաններին որևէ մեկ ասում է այս իրավիճակում չի հայտնում։ Այս անգամ հասկանում եք, չէ՞ որ հրահանգ են ստացել մատով չկպնելու, դրա համար տեսեք ոնց են ափածից անում։ Այն անգամ Սիրունեկան ասում է հավաքեցին ու տարան։ Այս անգամ տարան ակտիվիստներն ընդամենը կոչ անելու համար խաղի միջոցով այնքան ժամանակ հասկանում եմ, բայց կոչերի հետ կապված տեսեք, երբ անում են կոչեր Ամուլ Սարը բացելու, որևէ խնդիր չկա, որովհետև կառավարության շենքի դիմաց մի քանի օր առաջ հստակ եղել է ակցիա, որի ընթացքում կոչեր են հնչել Ամուլ Սարը բացելու։ Այսինքն, եթե կոչերը արգելված են միայն փակելու հետ կապված, սա նշանակում է հստակ կա հրահանգ։ Հստակ հրահանգ լրացնել բոլորին, ովքեր որ պատրաստ են Ամուլ Սարի բացելուն դեմ գործողություններ անելու կամ կոչեր, անգամ գնդակ խաղալով կոչեր անելու։ Որևէ խնդիր չկա, ասում եմ, մենք պատրաստ ենք, մարդիկ հասկանում են ինչի համար են եկել, մարդիկ պատրաստ են ապօրինի sense բերման ենթարկվելու, նորմալ է։ Սա կարծես թե ամենավատագույն ավանդույթները, այս իշխանությունները ընդօրինակել են եւ ամենատխուրը, որ այս ամեն ինչը տեղի է ունենում հլու հնազանդ լռության, նույն ազգային ժողովի լռության ներքո, որովհետև եթե սա լիներ հեղափոխությունից առաջ, Պատգային ժողովի 40, 30, 50 գուցե տոկոսը կլիներ մեր կողքին կանգնած գործագործ խաղալուց։ Այսօր իրանք իրենց պաշտոնները շատ ավելի թանկ ու պրեմիաները շատ ավելի բարձր են գնահատում, կարևորում են, քան իրենց ընկերների, Հայաստանյան ժողովրդի, իրանց ընտրողների խոսքը կամ իրավունքը։ Սա շատ ցավալի է։ Շարունակում է լռել։ Իշխանությունը լռում է, չէ, կարծես թե մի փոքր խոսել են, սկսում են խոսել, այսօր խոսել էր, ես տեսել եմ նույն առաջին էմով տեսել եմ Անդրանիկ Քոչարյանի ելույթը, որը ոչինչ չասող ելույթ էր, ասում է նույններ ինչ որ լռելն էր ըստ էության, որովհետև ժողովրդի ընտրյալները պետք է հստակ իրենց դիրքորոշումը հայտնեն։ Մենք չենք ընտրել պատգամավորներին, որպեսզի իրանք հլու հնազանդ ենթարկվեն կառավարությունը։ Մենք ընտրել ենք պատգամավորներին, տվել ենք առաջնային մանդատ, որպեսզի իրենցից տեսնենք մեր բոլորի իրավունքների պաշտպանություն։ Հետևաբար ափսոսում եմ, բայց չէ։ Կարող ենք ասել, որ սա նոր սկիզբ էր Ամուլ Սարի պայքարում։ Ներողություն, հարցը չլսեցի։ Վերջին օրերի իրադարձությունները կարող ենք ասել ձեր կողմից, հա, ակտիվիստների կողմից նոր սկիզբ է Ամուլ Սարի հանքի չշահագործման։ Այո, սա տրամաբանական շարունակություններ, որը սպասելի էր, որը պիտի լիներ, ես վստահ եմ, որ ինքը ավելի ակտիվանալու, որովհետև շատ մարդիկ հասկանում են, որ այսպես շարունակել չի կարելի, որ սա իսկապես անվտանգության խնդիր է։ Սա ինչ որ մի բիզնեսի դեմ ուղված չի, սա ինչ որ մի երկրից եկած կապիտալի դեմ ուղված չի ու չի կարող այդպիսի բան լինել, որովհետև անկախ նրանից թե որ կապիտալը կլինի ներդրված Ամուլ Սարի հարցում, խնդիրը հենց Սարը բացելն է ու Հայաստանի անվտանգությունը բացարձակ կապ չունի, թե որ երկրի կապիտալի մասին է խոսքը գնում։ Այո, մենք բոլորս էլ հասկանում ենք, այս մարդիկ ով բերման ենթարկվեցին, շատ լավ հասկանում են, որ այսօր Հայաստանի համար այս ծանր իրավիճակում նոր աշխատատեղեր ունենալը, աշխատավարձ ստացող մարդիկ ունենալը դա շատ կարևոր է, բայց համաչափության խնդիր կա։ Ինչ ենք ստանում եւ ինչ ենք կորցնում։ Մենք կորցնելու ենք շատ ավելի շատ, քան ստանալու ենք եւ մեր կորցրածը լինելու է անվերականգնելի։ Հետևաբար յուրաքանչյուր գիտակից մարդ պիտի հասկանա, որ սա իր երեխայի, իր ապագայի համար, իր հայրենիքի անվտանգության համար տարվող պայքար է։ Մի քանի օր առաջ Ամուլ Սարի տարածքում ականատեսը եղանք, որ երբ ցուցարարները եւ ջերմուկցիները ժամանակ տրամադրեցին եւ մի քանի օր իրենց ակցիան շարունակվեց, այնուամենայնիվ պահանջը կատարվեց եւ վագոն տնակները հեռացվեցին։ Երկրորդ եւ երրորդ պահանջի համար ինչու, այսպես ասած, մոտալուտ ժամկետ չեք նշանակում, ձեզ նկատի չունեմ, այլ բոլոր այն մտահոգ քաղաքացիներին եւ այսպես ժամկետի մեջ տեղավորվել եւ այս հարցին լուծում։ Ճիշտ եք ասում, ժամկետը տվել են տեղաբնակները։ Մեր եւ իրենց պայքարը բովանդակության առումով մի քիչ տարբերվում է, որովհետեւ իրենք այն առաջնային իրավունքը ունեն ի տարբերություն մեզ բոլորիս։ Առաջինն են, ով տուժելու են այդ շանքի շահագործման, հետևաբար բոլոր պահանջները նախ եւ առաջ ներկայացնում են իրենք։
Մենք այստեղ ենք, որպեսզի սատարենք իրենց եւ ինքներս մեր իրավունքները պաշտպանենք։ Ժամանակ տվողը ես չեմ իրականում, ասում այլ տեղաբնակներն են, առաջնային պահանջ ներկայացնողները։ Իսկ իրենք տվել են այդ ժամանակը, կարծես թե ինչ որ համաձայնության, չգիտեմ, զրույցների մեջ, խոսակցությունների մեջ եղել են, տենց մանրամասների չեմ տիրապետում։ Կապիտան իշխանության այս պահին, հա, լրությունը ինչի մասին է խոսում ըստ իրենք հակված են սարը վերաբացելու թե այլ բան կա։ Լրությունը կարող էր բազմակի գնահատվել, հա, որ տեսնեն թե ով կհաղթի, նրա կողքին էլ կարծես թե կկանգնեն։ Ես կարծում եմ, որ այդ սկզբունքն է աշխատում։ Ով ավելի ուժեղ կլինի, ով կկարողանա ավելի սկզբունքային լինել, ուղղակի ստեղ ուժերը անհավասար են։ Մի կողմից քաղաքացիներն են, որոնք իրենց իրավունքներն են պաշտպանում, հա, իրենց իրավունքների համար են պայքարում։ Մյուս կողմից կապիտալն է, այդ թվում նաև sense մեծ կապիտալն է, որը նաև հետաքրություն ունի ներսից ու դրսից, եւ իրենց սատարող, փաստացի իրենց սատարող ոստիկանությունն է, որովհետեւ կապիտալի շահագործման, բանկերի շահագործման հարցում ոստիկանությունը ոչ մեկին չի բերման ենթարկում ու չի ցրում, հակառակ տեսակետ հայտնողներն տեսնում եք ոստիկանությունը հստակ ուժագործադրում եւ բերման է ենթարկում։ Ինչ են մտածում իշխանություն շատ դժվար ասել, ես ինքս շատ կուզենայի լսել ու հասկանալ թե ինչ են իրականում իրենք մտածում, որովհետեւ ի վերջո կան մարդիկ, ովքեր գնացող են, այդ թվում նաև ներդրողների մի մեծ զգալի մասը, իրանք ուղղակի հեռանալու են Հայաստանից։ Այդ թվում նաև մեր իշխանության ներկայացուցիչների մի զգալի մասը մնալու է, եւ սա իրենց ապագայի խնդիրն է։ Իրենք պիտի հասկանան, որ սա բացի նրանց, որ իրենց երեխաների ապագայի խնդիր է, սա նաև իրենց այս բանի որպես իշխանություն պատասխանատվության խնդիրն է։ Ինչ Կարապետյան մասնագետներն ասում են, որ Ամուր-Սարից դեպի Նախիջևան 25 կիլոմետր է ընդհանրապես եւ սա ոչ միայն առողջապահական, այլ նաև ազգային անվտանգության խնդիր է։ Այսինքն, եթե հանքը շահագործվի, մենք Ադրբեջանի կողմից որոշ նշանառության տակ ենք լինելու։ Այս մասին իշխանությունը ոչինչ չգիտի։ Ավելին ասեմ, այդ տարածքը շատ ճիշտ է նշում։ Բացի նրանից, որ նշանառության տակ է, եւ եթե ցիանիդի վաննաները վնասվեն, իրենք ուղիղ նշանառության տակ գտնվելով, շատ պատահական, շատ հանկարծակի ու մի, ասենք, սենց համարենք, հա, ոչ թե դիտավորել, այլ մի հիմար մի արկ արձակեց, ունդեղ սկսեց այդ արտահոսքը ցիանիդի, դա լինելու է ամբողջ Վայոց ձորի ուղակի կոտորած ու ջարդ։ Մենք անապատ ենք ունենալու, անապատ, որը ցիանիդի ռադիոակտիվ նյութերի, այսինքն մի հատ մագիլնիկ, հա, գերեզմանատուն է լինելու, այդ ամբողջ հատվածը լինելու է գերեզմանատուն։ Բայց բացի արկից մենք ունենք բնական խնդիր, որտեղ այդտեղ 10 բալանի երկրաշարժների զոնա է։ Որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե երբ կլինի երկրաշարժը, եւ որևէ մեկը չի կարող կանխել այդ երկրաշարժը, եւ որևէ մեկը չի կարող կանխել երկրաշարժի արդյունքում արտահոսքը։ Թող ոչ մեկ հիմարություններ չխոսա, որ իրան կարողանալու են դա կանգնեցնել։ Հնարավոր չի լինելու, հազարավոր տոննաներով ցիանիդը լցվելու է այդ ամբողջ դաշտավայրը։ Եվ որևէ մեկը չի կարողանալու կանխել դրանց այդ ջրերի միջոցով, ստորգետնյա ջրերի միջոցով միջև Սևան հասնելը։ Մենք մոտակայքում ունենք նաև Սպանդարյանի ու Կեչուտի ջրամբարները, որոնք ստեղծվել են հատուկ Սևանը բարձրացնելու, ջրով առատացնելու համար։ Մենք ինչով ենք առատացնելու։ Ցիանիդով ու բաներով, հա, ռադիոակտիվ նյութերով ենք դա անելու։ Այսինքն սա է մեր նպատակը։ Սա բացարձական ընդունելի է։ Նորից եմ ասում, սա որևէ երկրի ներդրման դեմ չի կարող ուղղվածնել, սա իշխանությունների դեմ չի կարող օգտագործվել, սա արվում է բացառապես միայն իրավունքների պաշտպանության համար եւ ի պաշտպանություն, ի սատարումն, ի նպաստ Հայաստանի անվտանգություն Հայաստանի Հանրապետության։ Շրջական ճամբարի նախարարը նորանշանակ մասնագետների հետ չի խոսել եւ փորձակցությանը ծանոթ է, այսինքն որևէ գնահատական տալ այս խնդրին չի կարող։ Ուսումնասիրելուց հետո միայն կարող է խոսել։ Նրանից ինչ որ սպասելիքներ, ակնկալիքներ ունեք, թե ոչ։ Անկեղծ ասած, այլևս չունեմ որևէ մեկից սպասելիքներ, որովհետեւ եթե լռում են տարիներ շարունակ փողոցում պայքարող իմ շատ լավ ընկերներ, ազգային ժողովի պատգամավորները, եթե իրենք տոտալ լռության մեջ են, ես նախարարից ոչինչ չեմ սպասում, որովհետև ինչպիսի հրահանգ որ կստանա նախարարը, այդպիսի գործողություն էլ կանի։ Ինչպես հասկանում եմ, ինչպիսի հրահանգ ստացել են լռելու ազգային ժողովի պատգամավորները, այդ նույն հրահանգով էլ առաջնորդվելու են, ելուր մնաց թե կառավարության անդամը համարձակվի ինչ որ մեկին ասի չէ։ Այնպես որ ասում եմ, մնացել է ամբողջ բեռը նորից մնացել է ժողովրդի վրա, բայց ես կարծում եմ, որ
Մենք միևնույնն է հաղթելու ենք, միևնույնն է հաղթելու ենք։ Ցավոք սրտի ոչ։ Իմ բերման ձերբակալման կապված գրել են, բայց Ամուլսարի հետ իրենց դիրքորոշումների հետ կապված ոչ, լռում են։ Շնորհակալություն։